Կասեք, ձեզ այսօր Հայաստանում ինչն է մտա հոգում ամենից շատ։ Երկրի լռությունը։ Իսկ այն, որ արդեն ձմեռը հետ բերում է դժվարությունները, լրացուցիչ ծախսեր, դժվար ծախսեր ա լինում, ժողովուրդը չի կարողանում համակերպի, բայց ճարահատյալ ապրում ենք ու մտածում ենք այդ հոգսերի մասին։ Հետերգությունը շատ է մտա հոգում ինձ, պատերազմը վերս սկսելու խնդիրը և արտագաղթը։ Առաջին հերթին քների թանկացումը, որը գնալով ոնց որ թե վերջ չունի, եւ դա դրա անմիջական ազդեցությունը մեր ժողովրդի վրա, որը որ առանձնապես չեմ կարծում, որ կարողանա դրա տակից այնպես հերթությամբ դուրս գա, հատկապես էլ որ գիտենք, որ արջևում շատ լուրջ է պատրաստում մեր ժողովրդին ալտարում ամանորեն։ Զինվորների ապահովությունը են մնացածը ոնց էլնի, ես յոլակը գնեմ, 70 տարեկան մարդ եմ, եթե վառելիք էլ չլինի, կհակնում եմ, յոլակը գնեմ, բայց զինվորներին պետքա, ոնց որ պետքա նայեն։ Նոր դրանից հետո արտագաղթն ա, գազի խնդիրն ա, այդ կան բաներ։ Էլտեղ չկասելու, ամեն ինչն էլ մտահոգում ա։ Տնտեսական վիճակը, որ մարդիկ չեն կարողանում ապրեն, հայտարակ վիճակը։ Աշխատանք ապրելու համար, այդքան բան։ Սաղիս էլ մտահոգում է, որ պատերազմը պետ չէ, որ լինի։ Համի բոլորը կախված է մեր ղեկավարությունից։ Ժողովուրդը ինչ էլ անեն, մեկա չի անցնում։ Ժողովուրդի ձեռը ոչ մի բան չկա։ Այսօր դες Հայաստանում ինչ խնդիր է մտահոգում։ Արտագաղթը սարսափելի է, ամաչում եմ ղեկավարության փոխարեն։ Արտագաղթի խնդիրը, որը կապված է արտաքին քաղաքականության հետ, ամենաշատը այդ այսօր։ Պատերազմ բանը բոլորը դրա հետևանքն է։ Տաքսի վարորդը ժամը 9-ից կանգնած է, մինչև հիմա ոչ մեկը դուրս չի բացել։ Ժողովուրդը ներգաղթում է, արտագաղթում է, գնում են, դատարկվել է Հայաստանը, թե գյուղերը, թե քաղաքները, չկա արտնաբերություն, աշխատանք, սոցիալական ապահովություն չկա, մարդ վստահ չի վաղվավորու հանդեպ։ Հայաստանում խնդիր կա, որ չմտա հոգի։ Բոլոր խնդիրներն էլ լուծման կարիքներ ունեն, բոլորը։ Սկսենք հենց նրանից, որ աշխատատեղերը սարսափելի վիճակում է, հենց մեկը աշխատատեղերի հիմնումից, որ սկսենք, մնացածը գնալով կարելով կլավանա, ինձ թվում է, հիմա սուբյեկտիվ կարծիքն է։ Հիմա մենք կենտրոնում ենք ամեն շքեղ Երևան, բայց երբ որ Երևանից հեռանում ես ու կենտրոնից հեռանում ես, վիճակը շատ ավելի վատն է։ Եթե աշխատանք լինի, ամեն ինչ արտագաղթն է, չի լինի, ոչ մի բան է, չի լինի, մարդիկ կարողանան իրենք իրենց գոյատևել կոնե։ Եկան հարցեր կան, չի դժվարանում մասին։ Ուտելիքը թանկացել է։ Թող ստեղ ղեկավարները մտածեն, որ մեր վիճակը բարելավեն, որ արտագաղթ չլինի։ Իհարկե առաջ հերթին պատերազմը ոչ վերսկսել է և արտագաղթ է։ Կասեք, դու այսօր Հայաստանում ինչ խնդիր է ամենից շատ մտահոգում։ Ժողովուրդը տոկոսի տակ է,